Ամեն բան ջրի երես դուրս եկավ, տեսեք թե ով է իրականում չկրակելու հրաման տալիս մեր զինվորներին, այ քեզ բացահայտում։ Հրապարակ կետայամը գրում է, համացանցում տեղեկություն է շրջանառվում, որ մեր զինվորները Սյունիքում իրենց վրա գրոհող ադրբեջանցի զինվորների վրա չկրակելու և դիրքերը նրանց զիջելու նահանջելու հրաման են ստացել։ Դա է պատճառը, որ դիրքերն առանց կրակոցի հանձնվել են թշնամուն, մեզ ասացին, որ այդ տարածքը հատուկ բանակային կորպուսի հրամանատար Արտակ Բուդաղյանի պատասխանատվության ներքո է, և չկրակելու կամ նահանջելու հրամաններն էլ առանց նրա գիտության չէին կարող արձակվել։ Իդեպ Արտակ Բուդաղյանը զոհված գնդապետի Լիսկայի ընտանիքի հետ բախման արդյունքում սպանված Ավետիկ Բուդաղյանի եղբայրն է, նա մասնակցել է 44 օրյա պատերազմին, բայց նրա ղեկավարած զորամիավորումից գրեթե մարդ չի փրկվել, չնայած դա չի խանգարել, որ պատերազմից հետո նրան գեներալի կոչում տան և բանակի կորպուսի հրամանատար նշանակեն, իսկ հատուկ բանակային կորպուսը ստեղծվել է օգոստոսի 26-ին էլ այդ կորպուսի հրամանատար է նշանակվել գեներալ մայոր Արտակ Բուդաղյանը։ Մենք զանգահարեցինք Աբուդաղյանին հասկանալու, թե ով կամ ինչու է չկրակելու հրաման տվել մեր զինվորներին, նա սակայն ասաց, որ դիրքերի տեղ շարժն իր տարածքում չի եղել։ Եթե իմ տարածքում չի, ես չեմ տա ոչ մի բացատրություն դրա համար կամ ամուլի խոսնակ։ Ձեր ցավը տանեմ, ես իրավասու չեմ, ասաց նա։ Դիտարկմանը թե Սյունիքում կարծում են, որ իր պատասխանատվության հատվածում է տեղի ունեցել դա, Բուդաղյանն ասաց. Ոչ, իմ պատասխանատվության հատվածում չէ։ Իսկ ով է այդ դեպքում չկրակելու հրաման տալիս մեր զինվորներին, դրա համար էլ ասում եմ, դիմեք մամուլի խոսնակին, իմ տարածքում ոչ մի նման բան չկա, նորմալ է, իրադրությունն էլ հանգիստ է։ Որն է ձեր տարածքը, դուք հատուկ բանակային կորպուսի ղեկավար եք, չէ՞, ինչ գործ ունես, որ նա իմ տարածքը դրա գաղտնիությունն էլ ձեզ ասեմ, որ թերթերում երևա, թե որը որտեղ է։ Դաշնակցության անունից հանդես եկող կառույցը որևէ կապ չունի Հոյդայի նպատակների հետ, այդ շրջանակի օրակարգը Քոչարյանին, Սերժ Սարգսյանին կամ որևէ հանցագործի իշխանության բերելն է, նախկին դաշնակցական։ ՀՅԴ-ի 34-րդ ընդհանուր ժողովի դաշնակցության 2018 թվականից հետո ցուցաբերած վարքի ներկայիս քաղաքական դիրքավորման մասին Civic KTM-ը զրուցել է Աթենքում բնակվող շուրջ 30 տարի ազդակ և դրոշակ պարբերականները խմբագրած 2019 թվականին կուսակցությունից հեռացված Նազարեթ Բերբերյանի հետ։ Մեր զրույցի սկզբում նկատեցինք աշխարհաքաղաքական ներկայիս եռացող իրավիճակում ՀՀ-ին անհրաժեշտ է ներքին կայունություն և համախմբում, մինչդեռ ՀՅԴ-ն սեպարտիստական հայտարարություններ է անում, խոսելով դիմադրության շարժման և իշխող վարչախմբի հեռացման մասին։ Պարոն Բերբերյանն արձագանքեց. «Հաստատումներ եք անում, որոնց հետ ես համաձայն եմ», ապահովելեց, կենտրոնանալով ՀՅԴ-ի վերջին մի քանի տարիների կամ մի քանի ամիսների գործունեության վրա, կկորցնենք բուն պրոբլեմը, ձեզ կզրկեք խնդրի վրա մատը դնելու հնարավորությունից։ Նախկին դաշնակցական նշեց, որ այսօր ՀՀ-ում դաշնակցության անունից հանդես եկող քաղաքական խմբակի խնդիրներն ու նպատակները վաղուց արդեն այլ են և շեղվել են կուսակցության ավանդական նպատակներից և վերքերից։ Դաշնակցության անունից այսօր հանդես եկող շրջանակն և նրան հետևող ամբողը, ինչու ամբող, քանի որ որպեսի ժողովուրդ կոչվի, պետք է քաղաքական ազգային գաղափարական դիմագիծ ունենա, այդ դիմագիծն էլ պետք է տեսանելի լինի ամեն մի քայլում, և ոչ թե օրմը Սերժ Սարգսյանի կողքն էլ, օրմն էլ Ռոբերտ Քոչարյանի պոչը բռնելով մանգա։ Մարդկանց այս խումբը, որը յուրացրել սեփականաշնորել է դաշնակցության անունը, այդ քաղաքական կառույցի ավանդների հեղափոխական էության և նկարագրի հետ առնչություն չունի, թեև իրենք են ընտրում բյուրոն և հանդես գալիս Գերագույն մարմնի անունից։ Բերբերյանի ձևակերպված այսպես կոչված իշխանիկներով ղեկավարվող այսօրվա շրջանակին բնավ չի մտահոգում այն, թե ինչ է մտածում իրենց մասին ժողովուրդը, և եթե օգտագործելով դաշնակցության անունը հասարակության աչքում որոշակի հարգանք և համարում ունեն, ապա իրենց քայլերով ամեն ինչ անում են եղած հարգանքն ու համարումը մսխելու, ոչնչացնելու համար։ Դաշնակցության արժեքների և այս մարդկանց միջև մեր ժողովուրդը դադարում է կապ տեսնել, նկատեց մեր զրուցակիցը, հավելելով. «Անշուշտ դաշնակցության ուղղությունը, ռազմավարությունը, գաղապարական գիծը, անելիքը չարածը իրենց օրակարգի մաս չեն կազմում, նրանց այս 3-4 տարիների կտրվածքով օրակարգի մաս է կազմում, այն թե ինչպես կարողանան Նիկոլ Փաշինյանին հեռացնել իշխանությունից և Ռոբերտ Քոչարյանին կամ Սերժ Սարգսյանին կամ էլ այլ հանցագործի բերել. Եկեք չմոռանանք, որ Քոչարյանը դատարան է տարվել այն հանցանքների համար դատվելու, որոնք գործել է որպես հանրապետության նախագահ. Այս ամբողջ երկու տարվա իրադարձությունները ցույց տվեցին, որ իրենք ամեն կերպ օգնեցին, որ մոռացվի հանցագործի դատարանի առաջ կանգնելու, հաշվի և պատասխան տալու հարցը, և ստացվեց այնպես, որ իբրև թե դեմոկրատիկ ճանապարհով եկավ, հաստատվեց խորհրդարանում. «Այսպիսի բան հնարավոր չէ, ամեն բան իր տեղը պետք է դնել, ամեն մեկին իր տեղը պետք է նստեցնել», նշեց մեր զրուցակիցը։ Ապա խոսելով քաղաքական և իրավական պատասխանատվության դրանից ամեն կերպ խույս տալու մասին արձանագրեց. «Ամենաթողության պրոբլեմը մեր վերակախացյալ պետականության Աքիլեսյան գարշապարն է, այսինքն ոչ ոք
Արդյոք հանցանքի ոչ ոք սխալի համար հաշվետվության դատաստանի չի ենթարկվում մեր երկրում ամենաթողությունը մեր ժողովրդի ներուժը սպառող չարիք է, որը ստեղծվել է մեր քաղաքական մտքի տարբեր թևերի լռելիային համախոհությամբ։ Դու ինձ հաշվետվության մի կանչիր, ես էլ քեզ չեմ կանչի։ Ահա այս հոգեվիճակը, այս քաղաքական մշակույթը ջելատել է մեր հավաքական կամքն ու ուժը։ Պարոն Բերբերյանի հետ զրույցում անդրադարձանք նաև հայ-թուրքական գործընթացին Հոյդան, որն ամենից արեց 2008 թվականին Սերժ Սարգսյանի օրոք մեկնարկած հայ-թուրքական գործընթացը վիճեցնելու համար, նույն ջերմեռանդությամբ լցված է ներկայումս ընթացող բանակցություններին խանգարելու, դրանք տապալելու գործին։ Այդ գործընթացին դեմ ըլլալը վերահաստատվեց նաև Հոյդա 34-րդ համաժողովում։ Իշխան Սաղաթելյանը հայտարարեց, թե հայ-թուրքական այսպես կոչված հաշտեցման գործընթացը պետք է կասեցվի։ Նախկին դաշնակցականն արձագանքեց, թե ցանկացած հարց, որ բորբոքում է մեր ժողովրդի դարավոր ցավերն, օգտագործվում է քաղաքական նպատակներով։ Քոչարյանի, Սաղաթելյանի և դաշնակցության կառույցի անունից խոսողների կողմից շահագործվում է մեր ժողովրդի արդարացի, այսպես ասած, հակաթուրք ընդվզումը, դրանով հարվածելով Փաշինյանին։ Աշխարհասփյուռ հայությունը պետք է հասկանա, որ թուրքական ֆակտորի գործածությունը այսօրվա քաղաքական շահարկումների վերջին սրբապղծությունն է։ Հայ և թուրք ժողովուրդների հարաբերությունները եղել են և պիտի շարունակվեն։ Հայաստանը չէ, որ թշնամաբար է տրամադրված, այլ Թուրքիան, որը փակել է ՀՀ-ի սահմանը։ Ակնհայտ է, որ Հայաստանին պարտադրված այս իրավիճակում պետք է ելք գտնել և հավելյալ նյութական մարդկային հողային կորուստներ չունենալով կարողանալ կարգավորել հարաբերությունները հարևանների հետ։ Հարցին, թե ինչպես պետք է 131-ամյա կուսակցությունն իրեն դիրքավորի ներկահանգրվանում, մեր զրուցակիցն արձագանքեց. Հոյդայի ուժի աղբյուրը մշտապես եղել է ժողովուրդը առաքելությունը ժողովրդին ծառայելը։ Այսօրվա հոյդայական շրջանակը, խմբակը կամ ինչպես կուզեք բնորոշեք, դադարել է իր ուժը ժողովրդի մեջ փնտրել։ Ընդհակառակը, ժողովրդին անարգելու գնով փնտրում է իր ժողովրդից վեր ուժերի, որոնք և քաղաքականորեն և բարոյականորեն իրեն պիտի պահեն որպես ՀՀ-ում գործող կազմակերպություն, և այդ է պատճառը, որ ՀՀ-ի ժողովուրդը իր հույսը այդ կառույցի հետ բնավ չի կապում։ Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման են ներկայացնում ահաբեկչության կանխարգելման մասին Եվրոպայի խորհրդի կոնվենցիայի լրացուցիչ արձանագրությունը վավերացնելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը։ Արձանագրությունը ստորագրվել է 2015 թվականի հոկտեմբերի 22-ին Ռիգայում 18 պետությունների կողմից։ Հայաստանի Հանրապետության կողմից արձանագրությունը ստորագրվել է 2018 թվականի հունվարի 24-ին։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունից ստացված տեղեկատվության համաձայն արձանագրությունը ստորագրած 42 պետություններից ներպետական ընթացակարգերը ավարտել և արձանագրությունը ուժի մեջ է մտել 24 պետությունների համար։ Արձանագրության նպատակն է լրացումներ կատարել 2005 թվականի մայիսի 16-ի Վարշավայում ստորագրված ահաբեկչության կանխարգելման մասին Եվրոպայի խորհրդի կոնվենցիայում, որով նախատեսում է քրեականացնել արձանագրության 2-ից 6-րդ հոդվածներով սահմանված հետևյալ արարքները. ահաբեկչության նպատակով որևէ միավորման կամ խմբի մասնակցելը, ահաբեկչության նպատակով ուսուցում ստանալը, ահաբեկչության նպատակով արտերկիր մեկնելը, ահաբեկչության նպատակով արտերկիր մեկնելը ֆինանսավորելը, ահաբեկչության նպատակով արտերկիր մեկնումը կազմակերպելը կամ այլ կերպ դրան օժանդակելը։ Արձանագրության վավերացման արդյունքում Հայաստանի Հանրապետությունը կամբողջացնի ահաբեկչության կանխարգելման և դրա դեմ պայքարի վերաբերյալ Եվրոպայի խորհրդում գործող փաստաթղթերին միանալու գործընթացը։ Արձանագրության կիրառումը կնպաստի